կուսակցություններ դիմել են սահմանադրական դատարան ու այսինքն իրավական գործընթաց է սկսվել, ուզում եի հասկանալ օրինակ ըստ ձեզ ինչպես կգնահատեք ստեղծված իրավիճակը, ինչ կարելի է ակնկալել ՍԴ-ից ու արդյոք դրան զուգահեռ պետք է սկսել փողոցային պայքար, թե չէ։ Տեսեք, եթե ես ճիշտ եմ հասկանում անդիմության տրամաբանությունը գործողությունների, այս ամեն ինչը ուղղված է լինելու նրան, որ իրենք հիմնավորեն ներկայիս իշխանությունների ոչ լեգիտիմ լինելը։ Ինչը վերաբերվում է փողոցային պայքարին, ապա տեսեք, փողոցային պայքարը ՍԴ դիմելը, ազգային ժողով գնալ կամ չգնալը, այս ամեն ինչը համաձայն եք, չէ՞ որ քաղաքական պայքարի գործիքներ են, բայց քաղաքական պայքարը ինքը պետք է հստակ ծրագիր ունենա, նպատակ, deadline։ Այդ ծրագրի շրջանակներում, այդ քաղաքական պրոյեկտում, եթե դու ունես գործիքներ, որոնք կարող են քեզ հաջողություն բերել, օգտագործի բոլոր գործիքները, փողոցային պայքարից մինչև սահմանադրական դատարան դիմելը։ Եթե բայց այս ամեն ինչը ինքը տեսանելի չլինի հանրության համար, այսինքն որպես գործողությունները տանում են, չգիտեմ, ինչ-ինչ ժամանակահատվածում, ինչ հետևանքների։ Ես կարծում եմ հանրությունը ոչ միայն այս ընդդիմության նկատմամբ ցանկացած այլ ընդդիմության նկատմամբ ցանկացած այլ երկրի եւս իր վերաբերմունքը կդրսևորեր, բայց եթե մենք էմոցիաները մի կողմ ենք թողնում, կրկին ասեմ, դա պայքարի գործիքներից մեկն է։ Բայց դու պլան պետք է ունենաս, այդ պլանի մեջ ինքը պետք է ինտեգրված լինի, առանձին ոչ մի գործիք ինքը հաջողություն չի տա։ Տեսեք, նույն 18 թվականի իրադարձությունները, այնտեղ փողոցայինը ինքը գործընթացի ընդամենը մեկ մասն էր, ու տեսանելի մասն էր։ Փողոցայինը ոչ մի հաջողություն չէր ունենա, եթե չլինեին կուլիսային գործընթացներ, պայմանավորվածություններ։ Փողոցայինը ոչ մի արդյունք չէր տա, եթե ազգային ժողովում կոնֆիգուրացիան այլ լիներ։ Այս է իրականություն, դու պետք է այս ամեն ինչը հաշվի առնես, այլ ոչ թե առանձին երևույթներին նայես։ Ամեն դեպքում ՍԴ-ից կարելի է ինչ-որ դրական ակնկալիքներ ունենալ, թե կտապալվի։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության պատմությունը ցույց է տալիս, որ 2003 թվականին, եթե հիշում եք, եւս եղել են օրինակ սահմանադրական դատարան դիմում, եւ այնտեղ սահմանադրական դատարան ինքը բավականին կշռադատված որոշում էր կայացրել տեղի ունեցած իրադարձությունների համատեքստում։ Սա ի շարունակություն է խոսակցության, թե իբրև 2000-ականների մեր մոտ բռնապետություն էր, իսկ հիմա ժողովրդավարություն։ Ներկայիս սահմանադրական դատարան ինքը ինչ որոշում կկայացնի, ես չեմ կարող ասել, բայց մի բան մենք պետք է արձանագրենք։ Տեսեք, եթե նույնիսկ այս սահմանադրական դատարանն է կասկածի տակ առնում իր դատավորների անաչառությունը, խոսքը Զեյնալյանի եւ Վլադիմիր Վարդանյանի մասին, դա խոսում է մասին, որ մենք ունենք քաղաքական գործոն դարձած սահմանադրական դատարան։ Ինչ կարելի է սրանից ակնկալել, ես չգիտեմ, այս հարցի հասցեատերը իրականում նույնիսկ ես չեմ, այլ քաղաքական ուժերը, որոնք դիմել են ՍԴ։